Հիմա արդեն ամեն ինչ պարզ արբի, թե կո վախերը, թե կո ապրումները։ Բայց հիմա ինձ համար լավագույն տարբերակը դա փախուստն է։ Դու տեղյակ ես արդեն, որ Սոնան նորից հայտնվել է։ Այնպես բան մտածի, որ կարողանաս Սոնային կանգնեցնես։ Այսօր մեզ մոտ 2 տարի առաջվա սպանության տեղեկություններ են եկել, ու ասվում է, որ քեզ մոտ ինֆորմացիա և ապացույցներ կան։ Ես գիտեմ, որ կգաս։ Գնում եմ այսինքն։